Լրագրող հաղորդավար Մհեր Բաղդասարյանը օձի լեզու հաղորդման շրջանակներում անդրադարձել է Սուպերսաքոին։ Նա մասնավորապես ասել է, Սուպերսաքոն ամենաուժեղ երաժշտական հոտառություն ունեցողներից մեկն է, ով մի քանի տասնամյակը մեկ կարողացել է սուպերհիթեր հանել։ Նա ամենաադեկվատ արտիստներից է, ով կարողանում է տանել իր հասցեին ուղված քննադատությունները, սակայն վերջին շրջանում Սուպերսաքոն անհանգստացնում է ինձ իր վարքագծով։ Ըստ Մհերի, երկար ժամանակ Սուպերսաքոն մերժում էր հարցազրույց ստանալու առաջարկը, սակայն վերջերս նա մակեր գրել նշելով, որ պատրաստ է։ Սուպերսաքոյի հետ հարցազրույց ես պայմանավորվում եմ մոտավորապես 2.5 տարի։ Դա նորմալ է։ Հա, չէ, պատմությունը, արի փորձենք հասկանալ։ 2.5 տարվա ընթացքում անընդհատ փորձում եմ կապ հաստատել եւ երևի թե Սաքոն միակ արտիստն է, ում հետ այդպես երկրորդ անգամ մերժելուց հետո կարող էի կապ հաստատել։ Մի օր գիշերը ժամը 4-ին, հուսով եմ ոչ ալկոհոլի կամ այլ խթանիչների ազդեցության տակ, Սաքոնից Instagram-ով ուղարկում է նամակ, որ ինքը պատրաստ է հարցազրույցի։ Ես էլ գրում եմ, կզանգահարեմ քեզ ու կպայմանավորվենք։ Մենք պայմանավորվում ենք օր, եւ երբ նա վերադառնում է իր հանգստից, ես նորից եմ գրում։ Սակոն պատասխանում է, որ դեռ պատրաստ չէ հարցազրույցի։ Ես նրան պատասխանեցի, որ ինքս ինձ խոսք եմ տալիս, որ այլևս հարցազրույց չեմ վերցնելու իրենից։ Եվ արտիստները, ովքեր այդպես են վերաբերվում մեդիային, պետք է հասկանան, որ իրենք առանց մեդիայի ներկայացուցիչների պարզապես արտիստներ են սոցիալական ցանցերում, եւ այդպիսի վերաբերմունք կփչացնի միայն նրանց հետ հարաբերությունները։ Սակայն այդ հարցազրույց չեմ անելու, եւ անգամ եթե դրա խիստ անհրաժեշտությունը լինի, եւ ինչպես փաստը ցույց տվեց Հայաստան գնալով մեծ մենը համերգանելով որևէ խելամիտ լրագրող կամ որևէ արժանահավատ լրատվամիջոց դրա այդ հարցազրույց չարեց։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։